Բարի երեկո, առաջին ալիքի եթերում Հայլուրի հիմնական թողարկումն է, օրվա թեմաների մասին նախամարով։ Միս պանեք բժշկին, հիվանդի որդին ծեծել է հորը բուժոքնություն ցուցաբերող բժշկին, Գյումրիի շտապօգնության բժիշկը իր տանը մահացել է, Հայլուրի հատուկ ռեպորտաժը։ Դուլարեմիա, հիվանդություն, որ 10 օր կարանտինի մեջ է պահել մարգահովիտը, որն է վարակի աղբյուրը։ 2.0 խորագրով հայդատի նոր տարբերակը 200 լոբիստներ հավաքվել են Միացյալ Նահանգների հայդատի կենտրոնակայանում համակարգելու նոր դարաշրջանում հայդատի նոր ռազմավարությունը։ Դիմիտրի Մեդվեդևը վավերացրել է Գյումրիի ռուսական ռազմաբազայի երկարաձգման մասին ստորագրած արձանագրությունը։ Լարվածությունը թեժանում է Սիրիա-Թուրքիա հարաբերություններում, եթե Անկարան ռազմական կեցվածք ընդունի, գործին կմիջամտի Իրանը։ Ուղղությունը Սոչի, հայոցանողները կմասնակցեն օլիմպիական քաղաքի կառուցմանը։ Ռուսաստանի նախագահ Դմիտրի Մեդվեդևը այսօր ստորագրել է Գյումրիում ռուսական ռազմակայանի տեղակայման մասին 1995 թվականի ստորագրված պայմանագրի ժամկետի երկարաձգման արձանագրությունը վավերացնելու մասին օրենքը։ Անցյալ շաբաթ արձանագրությունը վավերացրել էր Ռուսաստանի Դաշնային խորհուրդը, ԱՊՀ երկրների հետ ռազմական համագործակցության վարչության պետ գնդապետ Անդրեյ Գուսևի խոսքով ռուսական ռազմակայանը Հայաստանի շնորհիվ անցել է բրիգադային համակարգի, այժմ դրա թվականակը կազմում է 4245 մարդ։ Հիշեցնեմ, Գյումրիում 102-րդ ռուսական ռազմակայանի տեղակայման ժամկետը մինչև 2044 թվականը երկարաձգելու մասին արձանագրությունը Հայաստանի և Ռուսաստանի նախագահները ստորագրել էին անցյալ օգոստոսին Դմիտրի Մեդվեդևի Երևանայցի ժամանակ։ Այս տարվա մարտի 15-ին Սահմանադրական դատարանը արձանագրությունը գնահատեց Հայաստանի մայր օրենքին համապատասխանող, իսկ ապրիլի 12-ին խորհրդարանը վավերացրեց այն։ Հայաստանում 25 տարով ռուսական ռազմակայանի տեղակայման պայմանագիրը ստորագրվել էր 95 թվականին, իսկ այժմ գործողության ժամկետը 25-ից դառնում է 49 տարի։ Արձանագրությամբ նախատեսվում է, որ ռազմակայանը ապահովում է նաև Հայաստանի անվտանգությունը։ Երևանում է Միացյալ Նահանգների պաշտպանության քարտուղարի փոխտեղակալ Սելեստե Վոլանդերը, նրա հետ պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը այսօր քննարկել է հայ-ամերիկյան ռազմական գործակցության հարցերը։ Այն հաջողությամբ զարգանում է ինչպես երկկողմ ձևաչափով, այնպես էլ ՆԱՏՕ-ի շրջանակում գոհունակությամբ արձանագրել են կողմերը։ Կարևորելով միջազգային խաղաղապահ գործողություններին Հայաստանի մասնակցությունը, Սելեստե Վոլանդերը բարձր է գնահատել հայ խաղաղապահների առաքելությունը Աֆղանստանում, ինչպես նաև աֆղանական անվտանգության ուժերի ուսուցումը և վերապատրաստմանը մասնակցելու Հայաստանի պատրաստակամությունը։ Միացյալ Նահանգները շարունակելու է աջակցել խաղաղապահ ռազմակրթական պաշտպանական բարեփոխումների ուղղությամբ Հայաստանի ջանքերին, ասել է Պենտագոնի պաշտոնյան։ Խոսելով Ղարաբաղյան հարցի շուրջ, պաշտոնության նախարարը ասել է, Հայաստանը հանդես գալով Ղարաբաղյան հարցը խաղաղ ճանապարհով կարգավորելու դիրքերից, խստորեն պահպանում է հրադադարի ռեժիմը և որևէ շահագրգռություն չունի սրել դրությունը հայկական և ադրբեջանական զորքերի շփման գծում, իսկ ադրբեջանական կողմը հրադադարի պահպանման հարցում չի դրսևորում նույնքան պատրաստակամություն, ինչի արդյունքում պարբերաբար արձանագրվում են հրադադարի խախտման դեպքեր, մտահոգություն է հայտնել Սեյրան Օհանյանը։ Սելեստե Վոլանդերը առաջին անգամ չէ մեր երկրում։ It's really a pleasure. Ինձ համար հաճելի է կրկին վերադառնալ Հայաստան պաշտպանության նախարարի հետ ունեցած հանդիպման ընթացքում, քննարկեցինք համագործակցության ոլորտի ամբողջ խնդիրները, որոնք այժմ արդեն բավական մեծածավալ են։ Ես նկատում եմ, որ ամեն անգամ հանդիպելիս մենք քննարկման ավելի շատ թեմաներ ունենք, և մասնավորապես կարծում եմ, որ անհրաժեշտ է արժևորել այս համագործակցության շրջանակների ընդլայնման կարևորությունը։ Հայ-ամերիկյան օրակարգային հարցերի շուրջ Սելեստե Վոլանդերը զրուցել է նաև արտգործնախարար Նալբանդյանի հետ, անդրադարձել Միացյալ Նահանգների կողմից Հայաստանին տրամադրվող ռազմական օժանդակությանը Հայաստան-ՆԱՏՕ գործակցությանը։ Արտգործնախարար Նալբանդյանը ներկայացրել է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ կարգավորման գործընթացի շուրջ տեղի ունեցող զարգացումները, Կազանում կայացած երկկողմ գագաթնաժողովի արդյունքները, ընդգծելով, որ Կազանում կայացած հանդիպմանը առաջընթաց չարձանագրվեց, քանի որ չնայած միջնորդ երկրների ղեկավարների միջազգային հանրության կոչերին և ակնկալիքներին, Ադրբեջանը պատրաստ չեղավ ընդունել Իրանախագահների կողմից առաջարկված հիմնարար սկզբունքների վերջին տարբերակը, առաջ քաշելով մեկ տասնյակ փոփոխություններ։ Հետև վաղը արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը կմեկնի Վրաստան, այցը երկորյա է, որի ընթացքում նախարար Նալբանդյանը հանդիպումներ կունենա Վրաստանի բարձրաստիճան ղեկավարության հետ։ 21-րդ դար նոր իրողություններ և նորագույն տեխնոլոգիաներ, հարաժեշտություն է ծագել սրբագրել հայդատի ռազմավարությունը, որ 100-ամյա վաղեմություն ունի։ Միացյալ Նահանգների հայդատի կենտրոնակայանում են հավաքվել ամերիկահայ և կանադահայ լոբիստներ 2.0 խորագրով համագումարում մշակելու և համակարգելու հայդատի նոր մարտավարությունը նոր ժամանակներում։ Հայկ Արամ Նահապետյանի ռեպորտաժը Վաշինգտոնից։
մոտ 3 տասնյակ նահանգներից, ինչպես նաև Կանադայից, հայդատի կենտրոնակայանը հրավիրել էր 200-ից ավելի համայնքային ակտիվիստների նոր դարաշրջանում ամերիկահայ լոբինգը կոորդինացնելու Թուրքիայի հայկական եկեղեցիների վերադարձի օրինագծով սկիզբ առած պահանջատիրության աշխատանքը պրոֆեսիոնալ մակարդակի բարձրացնելու նպատակով։ Խորհրդաժողովն ընդնանում է հայդատ 2.0 խորագրով։ 2.0 means something new. 2.0 նշանակում է ինչ-որ նոր բան, նոր սկիզբ։ Դա հայդատի նորացված տարբերակն է։ Հայկական լոբինգն Ամերիկայում ավելի քան 100 տարվա պատմություն ունի եւ մտնելով մեր երկրորդ դարը, ընդառաջ են գնում դեպի նոր իրողությունները, նոր տեխնոլոգիաները եւ նորացված մարտավարությունը։ Դեսպան Ջոն Լևանսն անձամբ հիշում է, թե ինչպես էր սենատոր Բարակ Օբաման կռիվ տալիս պետքարտուղարության հետ, որպեսի Հայաստանում դեսպանի պաշտոնին առաջադրված դիվանագետ Ռիչարդ Հոգլանդի թեկնածությունը չեղյալ հայտարարվի, եթե վերջինս չի ճանաչում հայոց ցեղասպանությունը, այդ դեպքում ինչպես մեկնաբանել նախագահի ապրիլ 24-յան ելույթները։ Գուցե հիասթափեցնող էր, որ ասված էր մեծ եղեր ցեղասպանություն եզրաբարի փոխարեն, որովհետև շարքային ամերիկացին չի հասկանում, թե ինչ է նշանակում մեծ եղեր, բայց նաև շոշափելի առաջընթաց կար։ Ես չեմ բացառում, որ նախագահ Բարակ Օբաման վերընտրվելու դեպքում ի վերջո գործածի ցեղասպանություն եզրաբարը։ Երիտ Թուրք կառավարիչները հայերից խլած 30,000 տոննա ոսկի են ի պահ դրել Գերմանական Ռայխսբանկում։ Մեր օրերում դրա արժեքը կկազմի 1 տրիլիոն դոլար, նշում է լոբիստ Քեյթ Նահապետյանը։ Օսմանյան կայսրության հայերը ավարներ էին ներդրել նաև Օսմանյան բանկում, որ մինչև 21-րդ դարը գործում էր նույն անվամբ, հիմա էլ վերակազմավորվել է։ Այս բանկին հնարավոր է պահանջներ առաջադրել, անգամ եթե Թուրքիան չի ճանաչում հայոց ցեղասպանությունը, նշում է Ջորջ Վաշինգտոնի համալսարանի իրավագիտության դպրոցի դեկան Սյուզեն Կարամանյանը։ The obligation of the bank to pay up on the accounts that were stamped. Բանկի պարտականությունն է հետ վճարել ավանդների դիմաց, որոնք բացվել են շատ տարիներ առաջ, եթե պահպանվել են ստացականները, ապա իհարկե կարելի է հայց ներկայացնել։ Իրավագետ Նիկոլաս Կումջյանը վերջին 3 տարիներին ապրում էր Սիերա Լեոնեում, ներառված էր Լիբերիայի նախագահ Չարլզ Թեյլորի դատավարության գործընթացում, գործողման մեջ է եղել նաև Բոսնիայում։ Well, there was an important case. Արդարադատության միջազգային դատարանում վերջերս կարևոր դատ հանգուցալուծվեց։ ՄԱԿ-ի գլխավոր համաժողովի հանձնարարականով միջազգային դատարանը քննության առավ Կոսովոյի անկախության իրավական հիմքերը եւ ընդունեց որոշում, որ անկախությունն օրինական էր, սա կարևոր նախադեպ է Լեռնային Ղարաբաղի համար։ Թուրքիայի այսօրվա սերունդները ցեղասպանություն չեն իրականացրել, բայց օգտվում են դրա արդյունքներից, նշեց դոկտոր Ջերեմի Մակկալպինը։ Ընտրությունների ժամանակ ամեն մեկ ձայնը հաշիվ է։ Կոնգրեսի կամ նախագահության թեկնածուները պատրաստ են հանդիպել նույնիսկ փոքր թվով ընտրողներ ներկայացնող ակտիվիստների հետ, հիշեցնում են իրավագետ Չարլզ Եսայանը եւ Պոլիտիկո թերթի վերլուծաբան Չարլի Մահտեսյանը, համայնքին կոչ անելով ակտիվության 2012 թվականի նախագահական եւ սենատի ընտրություններին։ 537 votes in one state of Florida. 2000 թվականի նախագահական ընտրությունների համար վճռորոշ եղան Ֆլորիդա նահանգի 537 ձայները։ Նման ցուցանիշը եղել նաև սենատի ընտրությունների ընթացքում։ 2002 թվականին Կոլորադոյից կոնգրեսի թեկնածուն հաղթեց 121 ձայնի տարբերությամբ, մինչդեռ նահանգում 180,000 ընտրող կա, այսինքն ընդամենը մի շենքի բնակիչների մասին է խոսքը, այնպես որ ամեն մեկ ձայնը կարևոր է։ Մասնակիցներն այցելեցին նաև Ուդրո Վիլսոնի տուն-թանգարան, ուր այս առիթով աստիճանավանդակին տեղադրել էին Հայաստանի պետական տրոշը։ Այս գրասեղանի մոտ է աշխատել նախագահ Ուդրո Վիլսոնը, նրա մահվանից մոտ 9 տասնամյակից ամերիկահայերի պարբերական այցերն այստեղ խորհրդանշում են ոչ միայն հարգանքը հայրենի բարեկամ նախագահի հանդեպ, այլև Վիլսոնյան ստորագրությամբ եւ ամերիկյան պետական կնիքով պաշտոնական փաստաթուղթ դարձած Հայաստանի մեծ սահմանների վերաբերյալ ամերիկահայերի հիշողությունը եւ շարունակվող պահանջատիրությունը։ Այկարամ Նահապետյան, Հայլուր, Վաշինգտոն։
Մի բռնացեք ձեր հարազատի կյանքը փրկելու համար ձեզ օգնության շտապող բժշկի նկատմամբ, եթե նույնիսկ նա այնքան էլ արագ չի հասել դեպքի վայր։ Գիշերը Գյումրիում տեղի ունեցած դեպքը ցնցել է մեր հասարակությանը։ Շտապ օգնության կանչով հիվանդին օգնության հասած բժշկին դիմավորել է այդ հիվանդի ալկոհոլի իշխանության տակ հայտնված որդին, որը բժշկին տուն ուղեկցել է հնդացած հայհոյանքների և հարվածների տարապ տեղալով։ Անմեղության կանխավարկածը չխախտելու համար բնորոշումներ չենք տա այդ անձնավորությանը, սակայն մեր հասարակությունն ու նրա առողջ ուժերը ակնհայտորեն պետք է մտահոգվեն այս միջադեպի առիթով, թերևս ոչ ոք արդեն չի կարող հաշվել, թե կյանքով հատուցած 65-ամյա բժիշկը մինչև այս գիշեր քանի հիվանդի կյանք էր ժամանակին կամ ուշացումով փրկել, սակայն մեր հասարակության որոշ ստվար խմբերի մոտ հանդուրժողականության և բարեկրթության խիստ ցածր մակարդակը պետք է ահազանգ լինի բոլորիս համար։ Դեպքից հետո շտապ օգնության մեկ այլ մեքենա էլ շտապել է բժիշկ Գրիգորյանի տուն, սակայն արդեն տեղի էր ունեցել անդառնալին։ Այս սահմռկելի դեպքի հետքերով է գնացել Գյումրիի մեր թղթակից Աննա Մարտիկյանը։ Զոհվեց ծառայողական պարտքը կատարելիս, երբ ասում են ոստիկանի կամ ուժային որևէ կառույցի աշխատակցի կամ զինվորականի համար թերևս հասկանալի է, ինչը սակայն չի կարելի ասել երկար տարիների աշխատանքային փորձ ու պատկառելի տարիք ունեցող բժշկի մասին։ Հունիսի 26-ին ժամը 23-ին Գյումրի շտաբ բուժօգնության կայանում կանչ է գրանցվում Արամայի Սարշակի Կարապետյանին անհապաղ բուժօգնություն ցուցաբերելու մասին։ Կանչով մեկնած շտաբ օգնության մեքենային դիմավորում է հիվանդի որդին Արտակ Կարապետյանը և նստելով մեքենան հայհոյանքների տարափով բուժաշխատողներին ուղեկցում իր բնակարան, իր արարքը պատճառաբանելով բժիշկների ուշանալով։ Չի ուշացել մեքենան, այդ կանչը տևել է, մինչև կանչը զանգելուց հետո մոտավորապես 5-6 րոպե է տևել թե հասնելը։ Բժիշկ Գրիգորյանն այդ ժամանակ չէր էլ պատկերացնում, որ հարբած ու հայհոյող երիտասարդին կարգի հրավիրելիս կարող էր կյանքով հատուցել։ Գյումրի շտաբ բուժօգնության կայանի տնօրենը դժվարանում է պատմել առանց հանգստացնող միջոցների։ Ընթացքի ժամանակ մեքենայից դուրս է եկել, թռել է դուրս, բացել է բժշկի դուռը մեքենայի, դուրս է քաշել, գցել է գետին, սկսել է խփել, վարորդը կանգնել է, վարորդը փուշկուրը օգնել են, Բաժանել են, բայց մոլեգնած երիտասարդի հարվածներից ու հայհոյանքներից բուժքույրն ու վարորդն էլ անմասն չեն մնացել, իսկ գազանաբար ծեծվող տարեց բժշկին օգնության է հասել Քաջարի երիտասարդի մայրը։ Գնացել են մայրները, ըստ մեքենան հասել են հասեատան դուռը, իջել են ներքև, նորից Արտակ Կարապետյանը սկսել է ծեծեն դարգել բժշկին, ձեռքերով և ոտքերով խփել բժշկի մարմնի տարբեր մասերին և քաշ տալով տարել տուն։ Բժիշկը օգնություն է ցույց տվել հիվանդին, հիվանդի վիճակը կարգավորվել է և բուժ անձնակազմը փորձել է հետ վերադառնալ։ Սակայն Արտակ Կարապետյանը թույլ չի տվել մեքենան շարժվելու, նորից բժիշկին իջեցնել է ավտոմեքենայից և սկսել հարվածել։ Այնուհետև տարեց բժշկին 4 անգամ գազանաբար ծեծելուց հետո Արտակ Կարապետյան ուժով քաշ է տվել իրենց բնակարան, որտեղ բուժքրոջ համար արդեն անհնար էր փրկել 65 տարեկան բժշկի Աշոտ Գրիգորյանի կյանքը։ Փաստի արդիվ անմիջապես հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104 հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետով կատարվում է քննություն, իսկ Արտակ Կարապետյանը ձերբակալված է։ Իրավաբանական տերմինով ասած, կասկածյալի հորը բժշկական օգնությունը հարկավոր է եղել ներվային ցնցումները հանգստացնելու համար, ինչի հավանական պատճառը վիճաբանությունն է եղել հարբած որդու հետ։ Հարևանները, սակայն, ոչինչ չցանկացան պատմել, այն էլ տեսախցիկի առաջ։ Աննա Մարտիկյան, Տարոն Բալոյան, Հայլուր։ 10 օր կարանտինի մեջ էր Լոռու Մարգահովիտ գյուղը, այստեղ բժիշկները պայքարում էին տուլարեմիայի դեմ։ Այսօր վարակիչ հիվանդությունը, որի անունը գյուղացիները մինչ այդ չէին էլ լսել, հայտնաբերվել է 2 համագյուղացի կանանց մոտ։ Վարակը տարածում են կրծողները, նաև ընտանիճագարները։ Մասնագետները ամբողջ գյուղը տակնու վրա են արել, վարակի աղբյուրը չի հայտնաբերվել, ուրիշ վարակվածներ ևս չկան։ Այնուամենայնիվ, հսկողությունը չի թույլատրվում, մասնագետները նորից են զգուշացնում հողի կամ կենդանիների հետ շփվելուց հետո անպայման լվանալ ձեռքերը, նաև միրգն ու բանջարեղը։ Մարգահովիտ գյուղում 2 հիվանդ անձանց բժշկական հետազոտման արդյունքում պարզվեց, որ նրանք հիվանդացել են տուլարեմիայով։ Վարակի հետագա տարածումը կանխելու նպատակով իրականացվեց ռիսկի խմբի մարդկանց պատվաստում։ 550 մարդ սրսկվել է այս պահի դրությամբ, 550 մարդը ռիսկային գոտի է ընտրվել, այդ ռիսկային գոտին եղել է ոչ հղի կանայք, չեն սրսկվել միայն ոչ հղի կանայք, ծերերը, երեխաները, կրծքով կերակրող մայրերը, մնացած ժողովուրդը սրսկվել են։
Դոլարեմյան կրծողներից մարդուն փոխանցվող սուր վարակիչ հիվանդություն է, թեպետ մարդուց մարդուն հիվանդության հարուցիչները չեն փոխանցվում, գյուղի և մարզի առողջապահության ոլորտի մասնագետները 10 օր վերահսկողության տակ են պահել հիվանդ կանանց հարազատներին հիվանդության նոր դեպքերը վաղ շրջանում կանխելու նպատակով։ Հիգենիկ համաճարակային կենտրոնի մասնագետները իրականացրել են վարակի օջախի հայտնաբերման ուղղված աշխատանքներ։ Ասեն, որ նաև աշխատանքներ են տարվել հատուկ վտանգավոր վարակների կենտրոնի կողմից, այնքանով որ այդ հիվանդություն նաև համարվում է հատուկ վտանգավոր վարակիչ հիվանդություն, տարվել է կրծողների պոպուլյացիայի շրջանում հետազոտություններ։ Հետազոտվել է խմելու ջուրը, հողից վերցված նմուշները, տակառներով բռնված կրծողների արյունը, սակայն հիվանդության հարուցիչը չի հայտնաբերվել։ Եվ քանի որ նոր հիվանդներ չեն հայտնաբերվել, ենթադրվում է, որ վարակը մարգահովիտ է հասել այլ տեղից։ Սակայն վարակի վտանգը հաղթահարված չի համարվել, և գյուղարողջության կենտրոնը շարունակում է աշխատանքներ իրականացնել բնակչության շրջանում։ Ազգաբնակչության շրջանում կատարվեց ցանլուս աշխատանք, ինչպես պաշտպանեն սնունդը ջուրը կրծողների ներթափանցումից, ինչպես իրենց պաշտպանեն դաշտում աշխատելուց քիչ շփվեն։ Դուլարեմյան հատկապես վտանգավոր է ներքին օրգաների ախտահարման դեպքում, ուստի առողջապահության մասնագետները խորհուրդ են տալիս պահպանել սանիտարահիգենի կանոնները, հատկապես հողի հետ աշխատելիս կրծողների, այդ թվում ընտանի նապաստակների հետ շփվելու դեպքում։ Հրաչյա Պապինյան, Ալելի Դիոլչյան, Հայլուր։ Հազարավոր քրդեր ողողել են Ստամբուլի փողոցները, ցուցարարները դժգոհում են, որ դատարանը հրաժարվել է բանտից ազատ արձակել հունիսի 12-ի ընտրությունների արդյունքում պատգամավորական մանդատ ստացած քուրդ քաղաքական գործիչներին։ Կենտրոնական Թաքսիմ հրապարակի մոտենալու ողոքարարների փորձը ոստիկանները կանխել են արցունքաբեր գազի միջոցով։ Ճաղերի հետևում գտնվող քուրդ գործիչներին կասկածում են Քուրդիստանի բանվորական կուսակցության հետ կապերի համար։ Իդեպ դատարանը վճռել է, որ պատգամավորական անձեռնմխելիությունն իրենց վրա չի տարածվում, խաղաղության և ժողովրդավարության քրդամետ կուսակցության անդամները հայտարարել էին նոր գումարման խորհրդարանը բոյկոտելու մտադրության մասին։ Բոյկոտը կարող է հանգեցնել արտահերթ մասնակի ընտրությունների։ Հենց այդ նպատակն է հետապնդում վարչապետ Էրդողանը, վստահել է լուսաբանները սահմանադրական բարեփոխումների համար իշխող կուսակցությանը չի բավարարում ընդամենը մի քանի մանդատ։ Սիրիայի նախագահը դժգոհել է Թուրքիայից Լագբար Լիբանանյան թերթգրում է, որ Բաշար Ալ-Ասադը Իրանի հոգևոր առաջնորդ Այաթոլլահ Խամենեին ողոքել է Անկարայից և նշել, որ Սիրիայի հետ հարաբերությունները սրելով Թուրքիան փորձում է հաջողանալ Արևմուտքին։ Տերանը զգուշացրել է Անկարային, որ եթե ՆԱՏՕ-ն որոշի հարձակվել Սիրիայի վրա, Թուրքիան չպետք է իր տարածքում ընդունի Հյուսիսատլանտյան դաշնակի զորքերին։ Հակառակ դեպքում Իրանը սպառնացել է հարվածել Թուրքիայի տարածքում գտնվող ամերիկյան և ՆԱՏՕ-յական օբյեկտներին։ Բրիտանական Guardian-ը գրում է, որ դժգոհելով Անկարայի դիրքորոշումից և զորքը կուտակելով Թուրքիայի հետ սահմանին, Բաշար Ալ-Ասադը փորձում է վախեցնել Թուրքիային։ Իսկ Հռուսաստանին, որը խափանում է Սիրիայի ներքին գործերի օտարերկրյա միջամտության ցանկացած փորձ, Դամասկոսը երախտապարտ է։ Մակում Սիրիայի հարցով հռչակագրի ընդունմանը դեմ արտահայտվող Մոսկվան պնդում է, որ այդ երկրում տիրողդրությունը դժվար է գնահատել և դեռևս հնարավոր չէ պարզել, թե ինչ ուժեր են դիմակայում Սիրիայի իշխանությանը։ Ծննդյան տարեդարձը ճաղերի հետևում տոնող Յուկոս նավթային ընկերության նախկին ղեկավար Միխայել Խոդորկովսկուն շնորհավորելու էին եկել մի քանի տասնյակ երիտասարդներ։ Կարմիր շապիկներով և ազատություն Խոդորկովսկուն պաստառներով, սպիտակ և կարմիր փուչիկների ձեռքներին մարդիկ երթով շարժվել են հին արմատով։ Ավանդական հրավառություն և ծնունդը շնորհավոր հիմնական բարեմաղթանքն էլ բանդից դուրս գալու մասին էր։ Ակցիայի 30 մասնակից ձերբակալվել է ի պաշտպանություն Խոդորկովսկու, ողոքի ակցիաներ են կազմակերպել նաև Սանկտ Պետերբուրգում և Լոնդոնում։ Մայիսի վերջին Մոսկվայի քաղաքային դատարանը վճռել է մեկ տարով նվազեցնել Խոդորկովսկու բանտարկության ժամկետը։ Բանտում գտնվելու տարիները հաշվի առնելով Խոդորկովսկին ազատության մեջ կհետնվի 2016 թվականին։ Դառնալ երկրորդ իշխող կուսակցություն, մտնել խորհրդարան, կրճատել պաշտպանական բյուջեն և ավելացնել սոցիալական ծախսերը։ Բրավոյի ձելո արդար գործ կուսակցության նորընտիր ղեկավարի առաջնահերթ նպատակն է։ Մեծահարուս գործարար Միխայել Պրոխորովը այսօր հանդիպել է Դմիտրի Մեդվեդևի հետ, երիտասարդ գործչի նախաձեռնությունների մի մասը Մեդվեդևին գոհացրել է, որոշ մտքեր նախագահը համարել է հեղափոխական և խոստացել ավելի մանրամասն ուսումնասիրել կուսակցության ծրագիրը։ Մամուլը գրում է, որ նախընտրական անորոշության մշուշը աստիճանաբար ծրվում է, արտասահմանյան լրատվամիջոցները, սակայն օլիգարխի հայտարարություններին չեն վստահում։ Financial Times-ի պարբերականի վարկածով Ռուսաստանի ղեկավարությունը ծրագրում է նախընտրական մրցակցություն ստեղծել, որը սակայն բավական սահմանափակել և լիովին վերահսկելի։ Ռուսաստանի գործարար շրջանակների հայացքները արտահայտող Բրավոյի ձելոն ընդդիմություն չէ, այլ իշխող կուսակցություն, նշել է Պրոխորովը և ավելել, որ պատրաստ է գլխավորել կառավարությունը, եթե այն կոալիցիոն լինի։ Աֆրիկյան մարտամակից ներթափանցած տաք հոսանքները Իսպանիայում ռեկորդային բարձր ջերմաստիճանի պատճառ են դարձել։
Շաբաթվա առաջին օրերին Իսպանիայի մեծ մասում կգրանցվի 40 աստիճան տաքություն, ըստ օդերևութաբանների, առավել շոգ է լինելու հյուսիսում և երկրի կենտրոնական շրջաններում։ Լողափերն ու շատրվաններին հարակից տարածքները այս օրերին մարդաշատ են, ջերմաստիճանը փոքրինչ կնվազի 4-7-ի։ Այսօր ազգային ամտանգության ծառայության աշխատակիցները կաշառք ստանալու պահին ձերբակալել են Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի հասարակական կարգի պահպանության ծառայության երկրորդ բաժնի գլխավոր մասնագետ Վրեժ Դավթյանին։ Ազգային ամտանգության ծառայության մամուլի կենտրոնից հայտնել են, որ Դավթյանը Երևանի բնակչի կողմից իրականացվող շինարարական աշխատանքների կապակցությամբ համապատասխան խախտումներ չարցանագրելու համար նրանից պահանջել և ստացել է 150,000 դրամ գումար։ Հարուցվել է քրեական գործ, նախաքնությունը կատարում է ազգային ամտանգության քնչական վարչությունը։ Խորհրդային տարիների ուսանողներից կազված շինջոկատների ավանդույթը 2 տասնամյակ անց վերադառնում է, եթե մեր ծնողները ժամանակին գրանցքով էին մեկնում։ Ամռանը անծայրած իր երկրի տարբեր հատվածներում շինաշխատանքների ու նաև վայելելու ակտիվ հանգիստը, ապա այսօր ինքնաթիռով Սոչի են մեկնել 10 հայ ուսանողներ։ Նրանք իրենց լուման են ներդնելու օլիմպիական քաղաքի կառուցման գործում, բայց վերադառնալու դրամական բավական խոշոր ձեռքբերմամբ։ Ուսանողների ուղևորությունը հովանավորում է Հարավկովկասյան երկաթուղին, այստեղ շատ այլ ծրագրեր էլ կան։ Ամառային արձակուրդներին ուսանողները որպես ուղեկցորդներ կարող են աշխատել Հայաստան ֆիրմային գնացքում, լավագույնները աշխատանքի կանցնեն Հարավկովկասյան երկաթուղում։ Հայ կամավորները կմիանան Սոչիում 2014-ին կայանալիք ձմերային օլիմպիադայի շինարարական աշխատանքներին։ Հարավկովկասյան երկաթուղու միջնորդությամբ ռուս-հայկական սլավոնական համալսարանի 10 ուսանող ամբողջ ամառ կմասնակցեն օլիմպիական նոր օբյեկտների կառուցմանը։ Հաները կմնան այնտեղ Սոչիում մոտ 1.5 ամիս, ապահոված կլինեն սննդով, բնակվելու են հատուկ այս նախագծի համար ստեղծված ուսանողական ճամբարում։ Խորհրդային միության տասնամյակ տնին ձևավորված ավանդույթը հիմա վերածվում է ու հնարավորություն տալիս ոչ միայն հայ, այլ նաև ԱՊՀ-ի և Բալթյան երկրների ուսանողներին կրկնել իրենց ծնողների փորձը ու սեփական լուման ունենալ 3 տարի հետո Սոչիում կայանալիք ձմերային օլիմպիական խաղերի մարզական համալիրի շինարարությանը։ Աշխատանքը Սոչիում աննախադեպ թափ է առել։ Ռուսաստանի ամենահայտի կուրորտային քաղաքը վերածվել է մեծ շինհրապարակի։ Նախագծողներն ու շինարարները վստահ են, որ 2014-ին օլիմպիական կառույցները լինելու են տպավորիչ։ Սառցադաշտերն այնպես են կառուցվելու, որ հնարավոր լինի տեղափոխել քաղաքից քաղաք։ Նոր գազատարն ու ներգացնուցման համակարգերը օլիմպիական ավանում սպորտսմենների մարզումներն ու ժամանցը կդարձնեն անմոռանալի։ Շինարարությունը լավ հնարավորություն է նաև ամառային ամիսներին աշխատելով գումար վաստակելու համար։ Սոչի մեկնող մեր երիտասարդներն այնտեղ որպես օժանդակ ուժ օգնելու են երկաթուղային կամուրջ կառուցողներին։ Իմ կարծիքով շատ հիանալի հնարավորություն է, հնարավորությունը ունեն ձեռմես ՅՈԿՇԴ ընկերությունը, որպեսզի ամառը աշխատենք, շփվենք արտասահմանյան ուսանողների հետ։ Եվ ընդհանրապես իմ կարծիքով շատ լավ ծրագիր է։ Ծրագիրը կտևի 1.5 ամիս։ Ուսանողները կամավորական սկզբունքով են մեկնել, բայց նրանց աշխատանքը կգնահատվի։ Նրանք մոտ 350,000 դրամ կվաստակեն։ Բացի աշխատանքից ուսանողները կմասնակցեն նաև տարբեր միջմշակութային և սպորտային ծրագրերի։ 10 ուսանողներից առնվազն 4-ը հաստատ որոշել են օլիմպիադայի օրերին կվերադառնան Սոչի վայելելու իրենց աշխատանքի պտուղները։ Տիգրան Դանիելյան, Տիգրան Բաբայան, Հայլուր։ Ամփոփել են Հայաստանի երիտասարդական հիմնադրամի և կրթության նախարարության հայտարարված դրամաշնորհայի մրցույթի արդյունքները։ Կրթական ոլորտով հետաքրքրված 8 հասարակական կազմակերպություններ նոր ուսումնական տարվանից կիրականացնեն կրթական ծրագրեր Հայաստանում, Արցախում և Ջավախքում։ Հաղթած ծրագրական կառույցները կստանան 500 հասարակական դրամի չափով դրամաշնոր հանրակրթության, նախադպրոցական, միջի մասնագիտական, գիտության արժևորման ուղղված ծրագրերի իրականացման համար։ Բարձրագույն կրթության բնագավառում դրամաշնորի հայտ չի ներկայացվել գումարը այդ ոլորտի ուղղված գիտությանը։ Փորձնական ծրագրի հաջող արդյունքի դեպքում կմեծացվեն ֆինանսական ներդրումները։ Մրցույթի հաղթողներից Կաճառ գիտական կենտրոնը, օրինակ, մտադիր է Արցախում հայագիտության Նասդակ հաղորդել, մասնագիտական գրադարանի, երկու հանրապետությունների պատմության արխիվի, ԿԱԻԿԵՋ-ի ստեղծմամբ ու նաև հայագիտական նյութերի հրատարակությամբ։ Գաղտնիք չէ, որ թե թուրքական, թե ադրբեջանական լրատվամիջոցները ըստ ամենայնի աղավաղում են թե Արցախի, թե Հայաստանի Հանրապետության պատմությունը, և այս առումով հրատապ է դարձել ճշմարիտ ինֆորմացիա տարածելը և ադրբեջանական ապատեղեկատվության հակադարձմանը։ Երևանի պետական համալսարանում մեկնարկել են Սփյուռքի երիտասարդ լրագրողների 20 օրյա դասընթացները, որոնց կմասնակցի աշխարհի 11 երկրի 19 լրագրող։
դասընթացները կվարեն հայաստանյան առաջատար լրատվամիջոցների խմբագիրները։ Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանը տեղեկացրել է, որ 20-օրյա դպրոցի մասնակիցները կհանդիպեն երկրի պետական կառույցների ղեկավարների հետ, նաև խոստացել է, որ այս դասընթացները լինելու են շարունակական։ Դուք զինվորագրվում եք մի գործի, որը հակազդելու է ադրբեջանական և թուրքական տեղեկատվական պատերազմին, սփյուռքահայերին ասել է Հրանուշ Հակոբյանը։ Ես չեմ եկել սովորելու լրագրություն, եկել եմ ավելի մոտից ծանոթանալու Հայաստանում լրատվամիջոցների, ԶԼՄ-ների դաշտին հետ, լսել Հայաստանում անվանի լրագրողներից և լրագրողության ասպարեզում աշխատող անձանցից և ծանոթանալ ինչու չէ նաև հայրենակիցներից հետ։ Հայկական կինոն ևս արդեն ունի ազգային կինոակադեմիա և առաջին ակադեմիկոսները, նրանց թվում են Սոս Սարգսյանը, Ստեփան Անդրանիկյանը, Տիգրան Մանսուրյանը և ուրիշներ։ Հայաստանի կինոմիությունը, Ոսկե Ծիրան կինոփառատոնը և Շարմ ընկերությունը ազգային կինոակադեմիայի ստեղծման նպատակով համատեղել են ջանքերը և արդեն ընտրել են նաև կինոակադեմիայի նախագահին կինոգետ Դավիթ Մուրադյանին։ Այսուհետև 2 տարին 1 կանցկացվի ազգային կինո մրցանակաբաշխությունը, իսկ ակադեմիայի առաջին նախագծերից մեկը հայկական կինոյի հանրագիտարանի ստեղծումն է, Ոսկե Ծիրան հիմնադրամի հետ համատեղ։ Նորաստեղծ ակադեմիան արդեն հատուկ գեղարվեստական հայաց մրցանակ է սահմանել Ոսկե Ծիրան և Հույս մրցանակ ես եմ երիտասարդական փառատոնների համար։ Ակադեմիայի անդամ կարող են դառնալ կինոյում 10 տարվա ստեղծագործական կենսագրություն ունեցող, ինչպես նաև միջազգային և պետական մրցանակների արժանացած կինոգործիչները։ Հիմնադրամների գնահատմամբ ակադեմիայի ստեղծումը պարզապես անհրաժեշտություն էր։ Հայկական ազգային կինոակադեմիա անվանումը արդեն բնութագրում է իր գործունեության ուղղությունները, անհրաժեշտ է մի օղակ, որտեղ միավորվեն առաջին հերթին մեր կինոյի վարպետները, անհրաժեշտ է մի օղակ, որը կարողանա կապեր գտնել եվրոպական, ամերիկյան և ռուսական համանման կազմակերպությունների հետ։ Եթե չկա ազգային կինոակադեմիա, ոչ մի ֆիլմ իրավունք չունեն ներկայացնելու այդ մրցանակներին, որ մենք ներկայացնում ենք մեկ-մեկ, ոչ լիարժեք, ոչ իրավական, որովհետև եթե մենք ներկայացնում ենք Օսկարի մի ֆիլմ, առանց ազգային կինոակադեմիայի ոչ մեկ իրավունք չունի ներկայացնելու ֆիլմ, կամ Նիկային, կամ ասիական կինոակադեմիային, կամ Նիկային, ռուսական ակադեմիային, մենք պետք է ազգային կինոակադեմիայի անպայման որոշումը ունենանք։ Մեկնարկել է լավագույն մարզական ընտանիք Հանրապետության նախագահի ամենամյա մրցանակի համար պայքարի երկրորդ փուլը Շիրակի մարզում լավագույնի տիտղոսը վիճարկել է 27 ընտանիք։ Աննա Մարտիկյանը զրուցել Շիրակցի ամենասպորտային ընտանիքների անդամների հետ, ավագից միջև կրծեր։ Ոտկերը էս գծից պետք չանցնի։ 5 րոպե նախապատրաստվելու և մրցույթի կանոններին ծանոթանալու համար և Գյումրիի մարզադաշտում կմեկնարկի Հանրապետության նախագահի մրցանակի համար պայքարող լավագույն մարզական ընտանիք մրցույթի կիսաեզրափակիչ փուլը։ Իսկ մինչև մեկնարկը խրախուսական պարգևներ հանձնվեցին մրցույթի տարածաշրջանային փուլում հաղթող ընտանիքներին։ Ալեքսանյաններ առաջին տեղ 60,000։ Արդեն 8-րդ տարին է, ինչ առողջ ապրելակերպը երկրում ամրապնդելու համար կազմակերպվում է լավագույն մարզական ընտանիք մրցույթը, տարեց տարի ընդգրկելով ավելի մեծ թվով ընտանիքների։ Այս տարի մասնակցում է 1122 ընտանիք, 3 անգամ ավելի նախորդ տարվա մասնակիցների թվից։ Բասկետբոլի գնդակ վազել։ Երբ Վալենտինան դարձավ 6 տարեկան, երիտասարդ ծնողները հնարավորություն ունեցան մասնակցելու մրցույթին, տարածաշրջանային փուլում հաղթեցին, հիմա պայքարում են մարզում լավագույնի տիտղոսի համար։ Առողջ ճարբելակերպը, որ ապրեցի, ծխելն է, խմելն է, արդեն վնասակար սովորույթները կվերջացնեմ։ Գևորգ Խաչատրյանը կյանքի ու երջանկության հանդեպ իր փիլիսոփայությունն ունի ու հաղթելու վճռականություն։ 27 ընտանիք 3 օր իրենց ուժերն են չափելու հերացած թենիսի գնդակի նետում, խաղային փոխանցումավազք 80 մետր, փոխանցումավազք 300 մետր, պարանի ձգում և բասկետբոլի գնդակի նետում մարզաձևերում։ Գևորգյանների ընտանիքում հայրը ֆիզկուլտուրայի ուսուցիչ է, մայրը բուժքույր մրցույթին առաջին անգամն են մասնակցում ու բոլոր երիտասարդ ընտանիքներին խորհուրդ տալիս. Եթե չեք ուզում հաճախ այցելել հիվանդանոցներ, զբաղվեք սպորտով։ Այստեղ հաղթողներ և պարտվողներ չկան, դուք բոլորդ հաղթող եք այն իմաստով, որ առողջ ապրելակերպ եք ապրում, առողջ ապրելակերպ եք քարոզում և մասնակցում եք նման ուրեմն մասսայական միջոցառումների։ Մարզային փուլում հաղթող ընտանիքների դրամական մրցանակն է 150,000 դրամ, իսկ հանրապետական փուլում հաղթանակը 500,000 դրամ, իսկ Վալենտինան արդեն որոշել է լավագույնին։ Իմ մաման ու պապա։ Աննա Մարտիկյան, Տարոն Բալոյան, Հայլուր։ Լավագույն մարզական ընտանիք Հանրապետության նախագահի ամենամյա մրցանակի համար պայքարի երկրորդ փուլն է։
Այս տարի այս տաղամարծությունը կազմակերպիչների բնորոշման անդախադեպ է, քանի որ մասնակից ընտանիքների թիվը անցել է 1000-ը։ 8 տարի առաջ մեկնարկած մրցմանը առաջին անգամ մասնակցել է 54 ընտանիք։ Լավագույն մարզական ընտանիք 2011 մրցույթը անցկացվում է 3 փուլերով 6 մարզաձևերում, 3 տարիքային խմբերում 6-ից 8, 9-ից 11 և 12-ից 14 տարեկան երեխաներ ունեցող ընտանիքների անդամների մասնակցությամբ։ Երրորդ վերջնական փուլը կանցկացվի Ծաղկաձորում հանրապետության նախագահի մասնակցությամբ։ Եթե 7 տարի անց էին կացնում միայն մարզկենտրոններում, քաղաք Երևանում և Ստեփանակերտ քաղաքում, այս տարի անց է կացնում Հայաստանի Հանրապետության 48 քաղաքներում, կից գյուղական համայնքներում, Երևան քաղաքի 12 վարչական շրջաններում, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության 8 վարչական շրջաններում։ Տրամադրված ենք շատ մարտական, նախապատրաստում ենք հաջորդ փուլին, հուսով ենք, որ լավ տեղեր ենք գրավելու։ Այս տարի երկրորդ անգամ ենք մասնակցում, բայց երբեք չենք մասնակցել հաղթելու համար, այդ պարզապես հաճելի մրցակցություն է։ Մեծ բավական ստացի ամենայն դեպքում, շատ հաճելի է, որ ընտանիքներին ավելի մտերմացնում է, սպորտին է մտերմացնում։ Այսքանը տաղավարում ձեզ համար, աշխատում է Շահանե Մեժլումյանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, սպասություն։